Mama Jo, ke shatem karotu? Ես 5 տարով պայմանագրային եմ, բայց շուտով կերևամ ձեր կողմերը։ Եթե տեսնում ես, հուսամ տեսնում եք, բայց փողը լրիվ ձրի է ամեն ինչ։ Ես սա ձեր մոտ կլնեմ, հեսա Հայաստանից ես ձեզի բարև եմ տարի։ Իսպանիայից եկել եմ, դուք ստեղ չեք, բայց ես տեսեք, ձեր կտա ձեզի բարևներ եմ ուղարկում, ջերմ։ Ուզեմ հիշացնեմ, որ հոպարնձի բաներ խոստացե, եթե ինձի լսում ա, կամ հետո կնա ես ոլվակը, տո խոստումների մասի չմոռանա։ Բարև ձեզ։ Այս հաղորդման հովանավորը Զդեկ Արմենյանն է, որը մասնակիցների համար պատրաստել է նվեր, բրենդավորված թերմոսներ։ Մեր գործընկեր Զդեկն էլ իրականացնում է փաստաթղթերի արագ առաքում ամենացածր արժեքներով ԵԱՏՄ տարածքում, իսկ դեպի Ռուսաստանի Դաշնություն ընդամենը 1 օրում։ Դե ինչ, գնանք մարդկանց հարցնենք, նրանք ունեն բարեկամներ Ռուսաստանում, թե ոչ, և խնդրենք, որ բարևներ փոխանցեն նրանց։ Գնացինք։ Ռուսաստանում բարեկամներ ունեք։ Այո, մամա, Ռուսա։ Ձեր մայրը և քույրը։ Ես խնդրեմ մի հետաքրքիր օրիգինալ ձևով նրանց ողջունել փոխանցենք։ Մամա ջան, քեզ շատ եմ կարոտում, մի շաբաթից կգամ քո մոտ։ Բան չմնաց, ուրեմն ձեզ հետ այս նվերն էլ կտանեք Զդեկ Արմենիայի կողմից, խնդրեմ բացել և նայել, ինչ նվեր ունեք, այս շոգ եղանակին ձեզ վստահայեմ կօգնի, բրենդավորված թերմոս, վստահ եմ, որ տեղյակ եք, որ Զդեկ ԵՄ-ը իրականացնում է փաստաթղթերի արագ առաքում ամենացածր արժեքներով ԵԱՏՄ տարածքում, իսկ դեպի Ռուսաստանի Դաշնություն ընդամենը 1 օրում։ Դե ողջունում ենք մենք էլ ձեր եղբորը։ Ամեն ջան, քեզ ողջույններ, եթե տեսնում ես, հուսամ տեսնում եք, նայում են միշտ հեռուստատ եթերները հետևում են։ Քեզ կարոտում ենք, սիրում ենք, շուտ վերադառնաք։ Մենք էլ ենք ողջունում մեր կողմից ձեզ, սա մեր գործընկեր Զդեկ Արմենիայի կողմից ձեզ, խնդրում եմ բացել և նայել նվերը։ Շնորհակալություն, բայց կարևոր չէ, հա, հիմա ինչ-որ բակի, հա։ Իսկ Զդեկ Արմենիայի համար կարևոր է, որպեսզի ձեզ լավ նվեր տանք այս շոգ եղանակին, բրենդավորված թերմոս։ Շնորհակալ եմ։ Իդեպ Զդեկ Արմենիան մեր գործընկեր իրականացնում է փաստաթղթերի արագ առաքում ամենացածր արժեքներով ԵԱՏՄ տարածքում, իսկ դեպի Ռուսաստանի Դաշնություն ընդամենը 1 օրում, եթե փաստաթուղթ պետք է 1 օրում Ռուսաստանի Դաշնություն կարող է ձեր եղբորն ուղարկել։ Հետաքրքիր ձևով։ Օրիգինալ ձևով։ Ողջունում եմ ձեզ տատի, պապի, քերի, մորքուր, մորքուրի երեխեք։ Ճիշտ է, ես 5 տարով պայմանագրային եմ, բայց շուտով կերևամ ձեր կողմերը։ Так что ждите։ Բոլոր ձեր ազգուտակին, այսպես հայերեն ասած, ողջունում ենք ուրեմն մենք էլ։ Եվ մենք էլ Զդեկ Արմենիայի կողմից նվիրում ենք սա ձեզ, կարող եք բացել և նայել, բրենդավորված թերմոս, որը որ այդ ձեզ այս շոգ եղանակին և ոչ միայն շոգ եղանակին կօգնի։ Իդեպ Զդեկ ընկերությունը իրականացնում է փաստաթղթերի արագ առաքում ամենացածր արժեքներով դեպի ԵԱՏՄ տարածք, իսկ դեպի Ռուսաստանի Դաշնություն ընդամենը 1 օրում։ Նրանք ապրում են Խաբարովսկում, ես իրանց շատ կարոտել եմ, շատ եմ ուզում տեսնեմ, եւ ջերմ բարևներ, առողջ եւ հաջողակ լինեք։ Մենք էլ մեր կողմից ենք ձեզ բարևում, ողջունում եւ լիքը-լիքը հաջողություններ մաղթում, իսկ սա Զդեկ Արմենիայի կողմից ձեզ նվեր, կարող եք բացել նայել, բրենդավորված թերմոս։ Իդեպ մեր գործընկեր Զդեկ ԵՄ-ը իրականացնում է փաստաթղթերի արագ առաքում ամենացածր արժեքներով ԵԱՏՄ տարածքում, իսկ դեպի Ռուսաստանի Դաշնություն ընդամենը 1 օրում։ Փաստաթուղթ կալակ 1 օրում պատվիրեք Ռուսաստանի Դաշնություն արագ կհասնի։ Բայց փողը լրիվ ձրի է ամեն ինչ։ Լրիվ ձրի չի, բայց բավականին էժան գներով, բավականին։ Լավ, շնորհակալություն ենք հայտնում ձեր կամպանիային։ Շնորհակալ ենք, մենք ենք շնորհակալ։ Բա ո՞նց։ Բա ո՞նց, ահա։ Եկեք մոտ կամ։ Դե եկեք բարևներ փոխանցենք նրանց, ջերմ, ես դրա դիմաց ձեզ մոտ հետաքրքիր նվեր կտամ։ Ոչ մի պրոբլեմ։ Սաղին բարև եմ տարի իմ բարեկամներին, որ Ռուսաստանի մեջ մնացել են, ես այստեղ դեռ ապրում եմ, ես սա ձեր մոտ կլնեմ, հեսա Հայաստանից ես ձեզի բարև եմ տարի։ Մենք էլ մեր կողմից ենք ձեզ բարևում, իսկ այս նվերը Զդեկ Արմենիայի կողմից ձեզ, կարող եք բացել և տեսել վերջի վերջում ինչ նվեր է, այս շոգ եղանակին ձեզ կօգնի, կբացեք տեսնեք մեջ ինչը։ Չէ, հետո կբացենք։ Հետո կբացեք։ Լավ, դե ուրեմն ես էլ ձեզ որպես ինֆորմացիա ասեմ, որ Զդեկ ԵՄ-ը իրականացնում է փաստաթղթերի արագ առաքում ամենացածր արժեքներով ԵԱՏՄ տարածքում, իսկ դեպի Ռուսաստանի Դաշնություն ընդամենը 1 օրում։ Վաո։ Սա ձեզ կարծում եմ պետք կգա։ Yes։ Ունեք Ռուսաստանում բարեկամ։ Ունենք, քերես ու քերակինես ու երկու ախպերներս։ Ես խնդրեմ նրանց մի հետաքրքիր ձևով բարևներ փոխանցեմ։ Քերի ջան, քերագին ջան, Մոսո, Արտյոմ,
Իսպանիայից եկել եմ, դուք էստեղ չեք, բայց ես տեսեք, ձեր գտա ձեզի բարևներեմ, ուղարկում, ջերմ, ջերմ։ Մյուս անգամ հուսով եմ կտեսնվենք։ 21-րդ դարին լավ բան է, չէ՞։ Լիքը հնարավորություններ կա, որպեսզի կապվես նույնիսկ YouTube-ի միջոցով։ Սա ձեզ, ձեզ Արմենիայի կողմից կարող եք բացել եւ նայել։ Բրենդավորված թերմոս, որը որ շոկ եղանակին եւ ոչ միայն շոկ եղանակին ձեզ պետք կգա։ Իդեպ ձեզ ընկերությունը իրականացնում է շատ արագ փաստաթղթերի արագում ամենացածր արժեքներով ԵԱՏՄ տարածքում, ինչպես նաև Ռուսաստանի Դաշնությունը ընդամենը 1 օրում։ Okay, շատ լավ ինֆորմացիա է, երևի կօգտագործենք բարեկամներիս ուղարկելու բան ուղարկելու համար։ Նույնիսկ բարևներ փոխանցելու համար կարող եք փաստաթղթերի մեջ գրել բարևում եմ ձեզ ու փոխանցեք 1 օրում կհասնի։ Կարելի է օգտագործել։ Ուրախորձեցին ձեզ։ Ես կխնդրեմ մի հետաքրքիր օրիգինալ ձևով նրանց բարևներ փոխանցենք, ողջունել փոխանցենք։ Բարևում եմ Մոսկվայից իմ հոպարին, Հրանտ հոպարիս։ Ուզում եմ լավը լինի, չգիտեմ ոնց, հա շուտ եմ խոսացել հետը։ Ողջույններ եմ փոխանցում։ Նաև ուզեմ հիշացնեմ, որ հոպարանձի բաներ խոստացե, եթե ինձ լսում ա կամ հետո կնա ես հոլովակը, դա խոստումների մասին չմոռանա, բան պիտի ուղարկեր, այսքանը։ Մենք էլ հետևողական կլինենք, որ հոպարը իր խոսքի տերը լինի։ Սա ձեզ Արմենիայի կողմից ձեզ նվեր, կարող եք բացել եւ տեսնել, բրենդավորված թերմոս։ Իդեպ ձեզ ԵՄ-ը իրականացնում է փաստաթղթերի արագ արագում ամենացածր արժեքներով ԵԱՏՄ տարածքում։ Իսկ Ռուսաստանի Դաշնությունը ընդամենը 1 օրում։ Եթե հոպարը չպատասխանի ձերս խոսքերին, այսպես ասեմ, դուք կարող եք ձեզ ընկերության կողմից 1 օրում նամակ գրել փաստաթղթի տեսքով եւ ուղարկել հոպարին։ Շատ արագ, նա միանգամից կարձագանքի ձեզ։ Մերսի շատ։ Ռուսաստանում բարեկամներ ունեք։ Ահա։ Ողջունեք նրանց, ինչ որ մի հետաքրքիր օրիգինալ ձևով։ Ես ողջունում եմ մեր Ռուսաստանի բարեկամներին։ Ցանկանում եմ նրանց քաջ առողջություն, երջանկություն, երկար տարիների կյանք։ Շնորհակալ եմ ողջունելու համար, մենք էլ ենք ողջունում ձեր բարեկամներին։ Իդեպ ՍԴԵԿ ընկերությունը ունի ձեզ համար նվեր։ Մեր գործընկեր ՍԴԵԿ ԵՄ-ը իրականացնում է փաստաթղթերի արագ առաքում ամենացածր արժեքներով ԵԱՏՄ տարածքում, իսկ դեպի Ռուսաստանի Դաշնությունը ընդամենը 1 օրում։ ՍԴԵԿ ընկերության կողմից սա ձեզ։ Դե ինձ ելինքներ, մենք էլ մեր գործընկերոջ ՍԴԵԿ ԵՄ-ի հետ ժպիտ ու լավ տրամադրություն փոխանցեցինք պատահական անցորդներին։ Իսկ դուք չմոռանաք բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին, պարտադիր սխում ենք զանգակի նշանը, լայքում ենք վիդեոն եւ ինչ-որ մի հետաքրքիր մեկնաբանություն ենք թողնում, քանի որ արջևում սպասում են շատ հետաքրքիր անակնկալներ։ Հաջողություն։